Գիտեք, որ շատ ակտիվ չեմ հատկապես ներքաղաքական կյանքի մեկնաբանությունների, հաշվի առնելով իմ կարգավիճակը որպես հանրապետության նախագահ, որը չեզոք դիրք պետք է աննեվ, հիմնական պարտականություն սահմանադրության հետևելն է եւ այդ տրամաբանությամբ եմ առաջնորդվում, բայց չեմ կարող գնահատականները չտալ ընդհանրապես, որովհետեւ ի վերջո սա սահմանադրության իրականացումն է, եսի նկատի ունեմ ընտրվելու իրավունքի առումով եւ առաջին հերթին ես ուշադրություն եմ դարձնում հենց այդ հանգամանքի եւ պատահական չէ նաեւ որ տեսեք ստորագրեցի ընտրության օրը ավելի շուտ նշանակվեց թե կարող եք մենք օրենքով թույլատրվում է 90 օր մինչեւ բայց երբ որ ես խորհրդակցեցի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ինքը առաջարկեց որ ավելի շուտ ստորագրենք որպեսզի լիարժեք պատրաստ լինենք ընտրական գործընթացներին որ որևիցե մի կողմը կարևոր չի իշխանություն կամ ընդդիմադիր ընդհանրապես այդ գործընթացի մասնակիցները չդժգոհային եւ կարծում եմ արդեն սկսվել է այդ գործընթացը բոլորը պետք է տեղեկանան ամենակարևորը կանոններին եւ կանոնները պետք է պահպանվեն բոլորի կողմից միանշանակ բոլորը պետք է կարողանան ընդունել ընկալել եւ ընդունել մի սկզբունք շատ կարևոր որը վերաբերում է իհարկե բոլորիս առօրյա բերկրանքով բայց դրա դեպքում նաեւ ընտրությունների օրենք չխախտել վերջ օրենք խախտողը պատժվել Սա որպես բոլորի համար ուղղակի սկզբունք պետք է ընդունվի։ Եվ երկրորդը ժողովրդավարության լիարժեք պահպանում նորմերի եւ այլն։ Տեսեք, ժողովրդավարության առավելությունը նաեւ գտնում ենք օրանում չէ ժողովրդավարության։ Նաեւ այս երկրի առավելությունը նաեւ որ իրենք սովորել են այս ընտրական ընդհանրապես իրենց կյանքի նոր դարձնել օրենքների պահպանել օրենքներին ենթարկվել է օրենքը գերակայել որպես գերակայություն ընդունել է։ Հիմա քանի ուշ կմասնակցի, ուրեմն այնքան կարծիքներ կրնեն, մենք կծանոթանանք, ասեմ ձեզ, որ ներկայացնում են ինձ հարցին քանի քաղաքական ուժ է ներկայացված, ասեցի 3, բայց մեր մոտ 10-12, դե ասում եմ, լավ ասված չէ, միշտ չի որ լավ է, որովհետև շատ դեպքերում այդ բանախոսությունը, երկխոսությունը այնքան են երկարում, ասում եմ, դե հիմա ժողովրդավարության մեջ մի հատ համարենք թերություն որպես, ես ճակերտավոր եմ ասում, մի կարևոր բան կա ամեն ինչ նորմալ է խոսակցությունները պետք է լինեն քննարկումները պետք է լինեն բայց մի կարևոր հանգամանք կա դա պետք է լինի պարկեշտ պետք է լինի բառապաշար ընդունելի վերաբերմունք հարգալից երկկողման եւ ընդհանրապես ավելի շատ հասարակության հարգալից վերաբերում եւ մյուս կողմը երբ որ անհարգալից խոսք կա բառապաշարը օգտագործող որ ընդհանրապես մեզ հարիր չի սա անընդունելի է եւ շատ դեպքերում երբ որ ես չեմ արձագանքում ինչ որ երևույթների պատճառներից մեկը նաեւ դա է որ ինձ համար անընդունելի եւ տեսնում եք արդեն քաղաքական ուժներ որոշակի օրակարգի իր համար սահմաններ բարոյական նորմեր որով առաջնորդվելու են եւ կուզեի որ մեր այս տարվա ընտրությունները այդ չգրված կամ գրված բարոյական ընդունված նորմերի շրջանակներին լիներ, որտեղ որ պայմանավորվածություն լինի, որ իսկապես եկեք մեր բանավեճերը կամ մեր տեսակետները հայտնելու հստակ ինչ-որ ձևաչափ ընտրելով հանդերձ նաև արտահայտվելու միջոցներ ունենք բառապաշարը այնպես լինի, որ չնեղվեք, լսեք որևէ։ Հակառակ դեպքում ասեմ դες նաև աղերին, եթե ուրիշ եղավ չեն լսել։ Մեր ժողովուրդը այդպիսի բան ունի, սովորություն ունի։ Ինքը 1-2 կլսի, հետո կտեսնի, որ այդ բառապաշարը իր ականջի սովոր չի, հարից չի լսել։ Սա թող բոլորը հաշվի առնեն։ Թող ուսումնասիրեն մեր ժողովրդի պատմական փորձը եւ դրանից ելնելով իրենց քայլերը կամ իրենց մեկնաբանությունները երեքները ունենալուց հաշվի առնեն։